Soundbank Barroom. Keine Ahnung, was ich was kommt. Als der wird, dann wird das Soundbank bei Kaparin gelegt. Ինչ որ անում ես ապել լավ ես անում, պրոստ իրան նայ, չո շատ ես չո նայ ես ես բաները սան, այդ կտր, այդ բաները թող միատ, մենտ լրիվ թուլացրում, ուսաղ չոտի տեղի տեղ մենի ապել. Դուժվար է շատ կայլ էր ներ, կոնքի աշխատանքը, որը դիշնասնած ամաչում էի անեի, մարավանց մտացում էի համերգի ժամանակ ոնց էի անելու. Երիկը պետք է իշի, որ անպայման մեջ գուղիր պետք է պահի, գլուխը ներքև չունայի, գետնին ինչ-որ բաներ մոնչըք ու ձերքերի մասին չմորանա, ինչպես նաև տրամադրության, որը ամենակ կարևորնը։ Ուսում ենք կը ստացվի։ Ստացվելու է։ Desde Puerto Rico hasta Guatemala, no me digan para pana porque no me dio la gana. Vine mero mero, soy el rapero de los raperos, de todos los guerreros, estado completo. Así que ponte guapo, pato, culo de embarazo, vato loco, ando solo partiendo el caco con par de chaco y sin guía de garateca. El borito se respeta y por lo que cuesta, ando con los míos tranquilo, cuchillo, sus tiros, mato tú y tu hijo en el pasillo del caserío. Si no me crees, pregunta a usted o a su tío. Before the rapping, I was loaded clips. Come out your face and get your shoulders ripped. Toma, toma, dale, dale. Toma, toma, dale, dale. Toma, toma, dale, dale. Toma que toma, toma que toma, toma que toma, toma. Toma que toma, toma que toma, toma que toma, toma. Eric y María. Ապրի Էրիկը, շատ լավնա Էրիկը, չէ որ ասլ նտենց է Էրիկը լրիվ, ճիշտ, պարտաճանաչ, ասլ են անումը, վերջ, Գևորգ, խնդրեմ. Էրիկ ճան, վալսի համեմատ շատ ավելի լավն էր կայացար, միայն իմ խնդրանքը նա է, որ քո ֆիզիկականը, ֆիզիկական Վարդույի։ Երիկ, այո, այո, դու կարող ես, կա աչ, շատ ինձ դուր եկավ շարժումների ճշտգրտությունը, եթե մի շարժումից մի շարժում էր գրում, դու ճշտգրի դա վիկսում էր, գեղեցիկ վայելում էր պահը, հետոնով շարունակում էր, մի քիչ կարող ես արդեն թուլացնել մարմինը և որպիսի երաժշտությունը կարող անաս վերարտադրել մարմնիդ միջոցով, ինչև է, կարծում եմ քեզ մոտ այսօր ստացվեց համարը, շնորհավորում եմ։ Չորոր դան, Սերգեյ, խնդրեմ։ Ես շատ եմ ուզում դու պրոյեկտում մնաս, որովհետև համոզված եմ, որ կարող ես պարել։ Ուղղակի մի քանի խորհուրդ, դու հիշի, որ ասենք քո կեցվածքը, դեմքը շատ կարևոր է պարելու ժամանակ, լեզուդ ինչ ես անում պարելու ժամանակ, այ բանա, ասենք էտ… Լարված է երեխը։ Այդ քեզ էր ծիստալի, Սերգի։ Հա, երևի, հա։ Միչնակատ է ասենք վերջին հարվածը խպես և ինչ-որ մեկի նակ ավդանս եվ այլ, բայց
չգիտեմ, ես իմ այսօրվա գնահատական խրախուսական կլինի, միայն դրա համար, որ դու մնաս, որովհետև համոզված եմ, որ դու կարող ես, կարատեիստը չի կարող, չկարողանալ պարել, դա պարե տեղով, կզբից դուք եք եղել որպես պարողներ, հետո նոր պարողներն են ստեղծվել, կպարես, հաստատ. Համոզված եմ, որ կպարի։ Էրիկ, Օշիկտեին հարմարվեցի, թե ոչ։ Չէ, հլը չեմ հարմարվեց, ճիշտ ասած։ Շատ բանա, չէ անհարմարա, հա։ Ահա որ։ Պարոններ ոնց են, պարոն չեմ հասկան։ Լավ, մենք դերասաններս ու ինձ էլ մտցրեցի դերասաններ մեջ։ Լավ, նո արվեստի բնակարան մարդիկ, այսինքն ունեն իրենց կուրքեր, էլի, այսինքն չի, ունակ Սերգեյ սիրում է, ում է սիրում Սերգեյ դերասանից։ Ճաշակովա, դեր ու է Սերգեյ, շատ ճաշակ։ Ես Մարլոն Բրանդոյին, կարատեում կա, որևից է մեկ, ախեր, երևի շատ չկան, չէ՞ տենց կարատեում, մենք գիտենք բրուստի կան էլի մարդիկ, որոնք հայտ են։ Բրուսլին կարատեիս չի, ճիշտ ասած։ Բա, բաքսյոր, ինչ է։ Չէ, բրուսլին պարապելյա ունշու, չինական մարդավեստավշուն։ Իսկ գիտես ինչա մի քիչ խոսենք էլ, մենք էլ կճանաչենք, Ստիվեն Սիգալ ինչ էր պարապում? Այկիդո։ Այկիդո, այ այկիդոն, Սերգեյ, գիտես հարված չես հարձակում։ Այկիդոն ճապոնական է։ Ճապոնական է, շնորհակալություն, այսինքն եթե վրետ հարձակում են, չէ, դու փախստում ես, այսինքն չես հարվածում, ճիշտ է, չես ծեծում մարդը։ Այդ ավելի բարի։ Հարվածը քիչ կա այկիդոյում, այդ ավելի բարի մարդկանց համար է։ Ավելի դաժան մարդկանց համար է, այկիդոն դաժան սպորտ է։ Լուրջ ես ասում, տենց է։ Շատ։ Լսի, բայց ես կրկին ուզում Էրիկին գովամ, շատ առաջինը հումորվ այս Էրիկիս չես տվեր, շատ, ամեն ինչ նկատում է, մեկ էլ կարող այնպիսի սրամիտ բան ասի, որ էլ դու սուս, դե ասա մի հատ սրամիտ բան, գովացի քեզ և գնա։ Սերգեյի հասցեև կարաս։ Շնորհակալություն Սերգեյ Դանիելյանին, ջերմ խոսքերի համար։ Մյուս ժյուրի անդամներին էլ եմ ուզում շնորհակալություն հայտնեմ, իրոք ձեր ասացները մենք մեր փորձերի ժամանակ հաշվի ենք առնում, որ մյուս բաները ավելի լավ բեմադրենք և ավելի լավ պարենք, բոլոր շնորհակալ եմ։ Ապրեք։ Ոնց որ քիչ-քիչ գործից խփում ես։ Ճանապարհենք Էրիկ և Մարիա։ Էրիկ և Մարիա, ապրեք, շնորհավորում եմ ձեզ։ Ինչպես է տրամադրությունը? Հիանալի։ Գոհ ես կատարումիցը։ Շատ։ Դուրդ եկավ Սամբան։ Հա, արդեն հա։ Արդեն հա, քանի որ պարեցի վերջացրեցի, արդեն դուրս եկավ։ Չէ, սիրեցի, լավն էր պարը։ Քեզ ավելի մոտ է խառնվածքով լատինոամերիկյան ծրագիրը։ Մի քիչ ավելի շատ ճարպկություն է ուզում Սամբան, քան վալսը նախորդ գալ ժամանակ, դրա համար շփչապը ոգեցիմ սպորտը Սամբային։ Շատ լավ, շատ լավ, շնորհավորում եմ ձեզ և հարգելի ժյուրի, մենք անհամբեր սպասում ենք ձեր գնահատականներին, խնդրեմ։ Գևորգ։ Չորս։ Վարդուհի։ Հինգ։ Սերգեյ։ Վեց։ Մենք ևս շատ ուրախ ենք պարոն Դանիելյան, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Էրիկ և Մարիա զույգի հերթական համար։